Все, гонаж. Класс, ага, ага. Ես զբաղվում եմ ֆուտբոլով, ամեն օր խաղում եմ և շատ եմ սիրում, նույնպես էլ սիրում եմ հեծանիվ քշել, առավոտյան զարթնում եմ, հացս ուտում, հետ ընկերներիս հետ ելնում, ճամփան ֆուտբոլ խաղում։ Դու նկերտան դասկեն էինք ամառային արցագուրդները, հետև կչում կոմպյուտեր գխաղավ, նորից սայնը գյայնի կկան ստադիոն նորից խաղանք ֆուտբոլ։